Համահայկական աշխարհագրական ասոցիացիան և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը ներկայացնում են։ Հայկական բանակը մեր երկրի գոյատևման երաշխիքն է, այն կայացած կառույցը, որն անցել է սխրագործություններով լի ճանապարհ։ Ոչ միայն 90-ականների սխրագործություններն են, որով մենք վերադարձրինք հայրենի հողերի մի մասը, այլև երիտասարդ սերնդի հերոսական պայքարն ու աղթանակը ապրիլյան քարորյա պատերազմում։ Անկախության սերնդակիցները կերտեցին մի նոր պատմություն հայոց բանակի ուժեղացման ճանապարհին։ Իմ կարծիքով ազգ բանակ կոնցեպտը միշտ եղել է հայ ժողովրդի ու ընդհանրապես հայոց աշխարհի պատմության ու հայոց մարդկանց մեջ։ Դե ի սկզբանե Հայաստանը միշտ ենթարկվել է հարցակումների, ճնշումների հակառակորդի ու ստիպված միշտ ժողովուրդը աշխարհազորը հիմնականում ապահովել է կանոնավոր զորքերի բանակի ամրությունը, պետական սահմանի պաշտպանությունը։ Ուստի մեր մեջ այդ նստած է ուղղակի մեր գենոֆոնդով, գենարյան միջոցով է փոխանցում այդ ազգ բանակ կոնցեպտը ու իզուրջ էր, երբ որ ես ընթերցում եմ առհասարակ Իսրայելի մոդելը և օրինակ հայկական մոդելը, ինձ Իսրայելի մոդելն ավելի է դուր գալիս ազգ բանակ, քանի որ այնտեղ հիմնականում էլի նույն ձև գենետիկայի միջոցով են ուզում, այսինքն բալուրից մինչև մեծահասակ այդ ազգ բանակը ուզում են փոխանցել, այսինքն եթե կա ազգ, ուրեմն պետք է լինի բանակ, որովհետև մենք պատերազմող երկիր ենք ու առանց ազգ բանակ գոյատևել չի կարող, որովհետև ազգն է մատակարարում բանակը, թե սպառազինությունը, թե մարտական հաշվարկները եւ այլն, այսինքն զորքը ձևավորվում է ազգից, եթե ազգը չգիտակցի զորքի կարևորությունը, ազգ բանակ կոնցեպտը ուղղակի կքանդվի։ Ապրիլյան պատերազմի մասնակիցները մերօրյա այն երիտասարդ հերոսներն են, ովքեր հավատարիմ մնալով իրենց երթմանը, անգամ իրենց կյանքի գնով պահպանեցին մեր տարիներով ձեռք բերած հաղթանակները։ Նրանք վտանգի պահին անունացոր տնօրինվեցին հայրենիքին հասնելով ցանկալի հաղթանակի։ Նրանք տեսան իրական վտանգը, բայց չնահանջեցին։ Ինձ համար ազգ բանակ հայեցակարգը և ընդհանրապես այդ հասկացողությունը շատ կարևոր է և իր դերն ու նշանակությունը ունի մեր պետականության և մեր հայրենիքի համար, բայց պետք է մենք այն հասկանալու համար խորանանք այդ գաղափարի մեջ, քանի որ դա շատ լայն ֆունդամենտալ գաղափար է, գաղափարախոսություն է, և պետք է մենք խուսափենք, և այս օրերին էլ եթե տեսնում եք, ես մտավախություն ունեմ, որ արհեստական բաժանարար գծեր են դրվում և անջրպետեր են դրվում Հայաստանի և Արցախի միջև, կարծում եմ հասկանում եք ինչ նկատում եմ, հայաստանցի, ղարաբաղցի, ես դատապարտել եմ այդ ընդհանրապես այդ գծերը համարում, և մենք պետք է հասկանանք, որ նույն ժողովուրդն ենք, նույն հայրենիքն է, նույն պետականությունն է, պարզապես պետության պատմության բերումով տարբեր հատվածներում է մեզ բախտ վիճակվել ապրել, բայց այդ միասնականությունը, թե Սփյուռք, թե Հայաստան, թե Արցախ, այդ պետք է մեկ բռունցքի նման միշտ մենք ամուր պահենք, և այդ համատեքստում ազգ բանակ գաղափարախոսությունը շատ կարևոր է։ Ապրիլյան պատերազմից անցել է 2 տարի։ Հիշողությունները դեռ թարմ են բոլոր նրանց մոտ, ովքեր եղել են մարտական գործողությունների կիզակետում։ Հիշում են ամեն մի դրվակ, ցավով ու կարոտով խոսում կորցրած մարտական ընկերների մասին, իսկ թե ինչեր են արել իրենք, համեստաբար լռում են։ Ես եղել եմ պաշտպանության բանակի պաշտպանական շրջաններից մեկի հրետանային դիվիզիոնի հաշվարկողը։ Իմ առաքելությունը կայանում էր նրանում, որ ինձ տրվում էր թշնամու օբյեկտներ կամ կենթանի ուժ, ես պետք է տվյալ ըստ կոորդինատների հաշվարկանեի այդ օբյեկտի կամ կենթանի ուժի տեղակայման վայրը, և համապատասխան հաշվարկից հետո ներկայացնում էի իմ դասակներին հրանոթի հրամանատաներ և համապատասխան կրակի վարմանների մասնակցում և կրակի կառավարմանների մասնակցում։ Ամենա իմ համար շատ ցավալին եղել է մեր հակատանկային դասակի զինվորի Առաքելյան Ռուբիկը, երբ որ վիրավորվեց,
մարտական գործողությունների ժամանակ, որպես այս ժամանակալի, ասել դիրքի ավակի նման ինչ-որ պարտավորվածություններ ունեի դասակեր ամանտարնի հետ միասին, խնդրում եմ, որ զինամթերք բերի, դե մենք իրա լավ ընկերներ ենք, Ռոբիկը գնում է, որ զինամթերքը բերի, հակառակորդի փամփուշտից վիրավորվում է, հիմա ինչ պետք է անենք, ես հարունից սկզբից վախում եի, բայց երբ ֆուտեմ եմ, որ արդեն չէ էլ, որ ասում է, ճար չկա, մի բան պետք է անենք, ես ու գումարտակ հրամանտարի հետանու գծով օգնականը, կապիտան Սողոմոնյանը, փորձում ենք առաջին բուժ օգնություն ցույց տալ, պատկերացեք ինչ դժվար է 20 տարեկան տղային, որ տեսնում ես քո ընկերը, քո զինակիցը, կոկորդից վիրավոր է, արյունը գալիս է ու պետք է մի բան անես, պետք է անես, չկա, որովհետև կան վիրավորներ, ֆելշեր ուրիշներին բուժ օգնություն ցույց տալի, ու ես կապիտան Սողոմյանի հետ միասին վիրակապում ենք, առաջին բուժ օգնությունը ցույց ենք տալի, ուղարկում ենք գնդի բուժքեր։ Հետո իմանում ենք արդեն զորացրել է, որ Ռոբիկի հետ ամեն ինչ լավ է։ Պատերազմը մարդկային կյանքեր խլեց, փոխեց մարդկային ճակատագրեր ու մի ողջ ազգի գիտակցություն։ Հայրենասիրությունն նույնպես շատ խորիմաստ փիլիսոփայություն է ինձ համար։ Հայրենասիրություն ասելով ես հասկանում եմ իմ շրջապատը, չգիտեմ, իմ դրոշը, իմ գերբը, որոնք պետք է սրբազան պահել և միշտ արժանավայել ու արժանապատիվ պահել։ Հայրենասիրությունը ընդհանրապես կարելի է դիտարկել տարբեր տիրույթներում, հա, հարթություններում իրանց, բայց իմ համար կարևորագույն խնդիրը գիտակցելու, որ հայրենասիրությունը դա սկսում է ընտանիքից, այսինքն թե դու քո ընտանիքը սիրում ես այն շրջապատը, որտեղ որ դու սովորում ես, աշխատում ես, քո առօրյան անց ես կացնում, արդեն ինքնին դու արդեն հայրենասեր ես, որտեղ քեզ քո նման էթնոսին, քո նման էթնոսից մի քանի հոգու դու արդեն սիրում ես, դա արդեն հայրենիք է, իսկ հայրենիքը սկսում է մեր ընտանիքից, այն հողից, որտեղ որ մենք մեր մանկությունից դաստիարակում ենք, մանկությունից այդ հողի վրա դաստիարակում ենք, ուստի նույնականացնել, եթե դու բանակը սիրում ես, ուրեմն հայրենասեր ես, մի քիչ սխալ կլինի կարծիքով։ Ականանետի հաշվարկի հրամանատար Հրանտ Սարգսիսովն ու հրետանային դիվիզիոնի հաշվարկող Ժորա Աֆրիկյանը այսօր հպարտությամբ են կրում երիտասարդ սերնդի հաղթանակ կերտած բանակի զինվորի կոչումը։ Մեր ընտանիքը 3 պատերազմների մասնակից է տվել, հայրենական մեծ պատերազմի, արցախյան ազատագրման շարժման ու ցավոք սրտի 3-րդը ես եմ, ապրիլյան պատերազմի մասնակից լինելով։ Հայրենական պատերազմին մասնակցել է տատիկս, թիկունքում ծառայությունը իրականացրել, որովհետև այս ժամանակ երիտասարդ շատ ջահել է եղել, 15-16 տարեկան է եղել, բայց արդեն թիկունքում կռվել է։ Նաև տատիկիս պապն է մասնակցել հայրենական պատերազմին, գերիա եղել 3-4 տարի, հետո վերադարձել է, իսկ արդեն ապրիլյան Արցախի ազատագրման ժամանակ առաջին իսկ րոպեից իմ քեռին մասնակցություն է ունեցել տարբեր ուղություններով։ Հիմնականում մենք քեռուն հիշում ենք որպես Շուշիի ազատագրման մասնակից, որը ամենամեծ պատիվն է ինձ համար։ Վստահեմ շատ իմ զինծառայակից ընկերների, մարտական ընկերների համար շատ կարևոր էր և մենք բոլորս էլ գնահատում ենք կամավորների մեզ աջակցությունը, սատարմ և ընդհանրապես ամբողջ հայ ժողովրդի այդ օրվա համախմբվածության ոգին շատ կարևոր էր և որ նրանք եկան մեզ սատարեցին, թե ու թիկունք եղան, դա մեզ հավելյալ մարտական ոգի ու հաղթական ոգի էր հաղորդում։ Գլուխ չեմ գովա, եթե ասեմ, որ չեմ վախեցել, այսինքն այդ ընթացքում երբևիցե վախի զգացում ես չեմ ունեցել, թերևս դա դրանից էր, որ կողքս կային լավ հրամանատարներ, կողքս կային Ռոբիկի նման ուժեղ տղաներ, երևի դրանից էր, կամ կարող ինձ այնց էր, չեմ կարող ասել, բայց այդ ընթացքում ես վախ չեմ զգացել, ես ավելի շատ վախեցել եմ, երբ որ վերադարձել եմ, արդեն զորացրվել էի տուն, զորացրվել էի բանակից ու մտովի անցկացնելով այդ անցուդարձը,
Ես երևի վաղ այդ ժամանակ եմ զգացել, որը որ մի քիչ հաղթարին ավելի դժվար էր, քան օրինակ եթե զինվի ծառայության մեջ։ Քարորյա պատերազմի հերոս Հայկ Թորոյանը դեռ դպրոցական տարիներից հստակ որոշել էր, որ զինվորական է դառնալու։ 28 տարեկանում երիտասարդ սպան արդեն ուներ մայորի կոչում և աչքի էր ընկնում մասնագիտական բարձր գիտելիքներով ու ծառայության անթերի մակարդակով։ Նա դեռ երկար ճանապարհ ուներ անցնելու, սակայն ճակատագիրը այլ բաներ կան խորոշել։ Ապրիլյան պատերազմը փոխեց, ինձ թվում է, ամբողջ ազգի արժեհամակարգը, նորից վերանայել ու նորից հասկանալ, թե ինչ ասել է պատերազմ ու շատերի կարծիքով, որ պատերազմը մեր հետ այլևս չէր կարող լինել, ցավոք նորից կրկնվեց և հայրենիքը, երևի թե մենք ունենք հայրենիքը վերաարժևորելու խնդիր, այդ իսկ պատճառով ցավոք տեղի ունեցավ դա, որպեսզի մենք ինքներս մեր ներսում նայենք ու հասկանանք նորից, թե ինչ ասել է հայրենիք յուրաքանչյուրիս համար։ Ես էլ բացառություն չեմ նորից այդ ամեն ինչը վերաարժևորելու համար։ Այսօր Հայկ Թորոյանի կերպարը արդեն հավերժացել է գրականության մեջ։ Օրերս լույս տեսավ երիտասարդ գրող Արմինե Մուրադյանի հեղինակային «Լուսնի ասպետը» գիրքը, նվիրված 2016 թվականի ապրիլյան պատերազմում անմահացած հերոսների հիշատակին։ Մայիս ամսին եմ գրել, չգիտեմ, չեմ կարող բացատրել, նույնիսկ վիպակը խմբագրելուց, երբ ինչ-որ բաներ էի ուզում թեթև, ասենք մտածենք, փոխենք, ինչ-որ բան, ես չէի կարողանում, քանի որ այդ հոգեվիճակը, որով ես ապրել եմ, ստեղծագործել եմ այդ վիպակը, այլևս չէր կրկնվի, այն նույն էմոցիաները երևի թե չէին լինելու, ուստի ես փոխել եմ, փորձել եմ մաքսիմալ առաջնային տարբերակով այն թողնել, միգուցե մի քիչ գրականագիտական առումով այն գագաթնակետին չի հասել, ինչ որ շատերը կուզեինք պատկերացնել, բայց կոնկրետ ինձ համար հոգևոր առումով, իմ ապրումների առումով դա եղել է գագաթնակետը։ Վիպակի հերոսը որպես հավաքական կերպար մայոր Հայկ Թորոյանն է։ Շնորհանդեսի ներկա էին Հայկի զինակից ընկերները, ընտանիքը, գրականագետներ ու ընթերցասերներ։ Հայկը կոնկրետ հավաքական կերպար է, մեր հայրենասեր հայ տղամարդու հավաքական կերպար է, Անին էլ է հավաքական կերպար, Անին այսօրվա շատ և շատ երիտասարդ աղջիկների այն հավաքական կերպարն է, որոնք ունեն տղամարդու տղայի գնահատելու ոչ այդքան ճիշտ արժեհամակարգ։ Չգիտեմ, շատ բաներ կան, որոնք երևի թե չնկատել եմ այսօրվա մեր, ես էլ ինքս երիտասարդ եմ, բայց կամ որ տեսնում եմ, իմ կարծիքով պետք է ճիշտ արժեհամակարգ ունենալ ճիշտ տղամարդուն գնահատելու համար, տղամարդու ճիշտ արժեքներ գնահատելու համար։ Ես սկսեցի ավելի շատ մտածել մեր բանակաշինության և զինվորների մասին և մենք պետք է բոլորս էլ հասկանանք, որ մեր ուժերի մաքսիմալ ներուժով պետք է բանակաշինությանը աջակցենք և մեր ներուժը ներդնենք այդ գործում։ Եվ այստեղ արժե հիշել Զորավար Անդրանիկյան խոսքը, որ ասում էր, ամեն օր, երբ ձեր գլուխներ դնեք բարձին, մտածեք, թե ինչ արեցիք այդ օրը ձեր ազգի համար։ Իմ գիրքը տպագրելու միտք իրոք չեմ ունեցել, մինչև այս տարվա, ճիշտ է, հորդորներ եղել են մի շարք մասնագետների կողմից, որ պետք է, բայց ինչ-որ չէի ուզում, այսպես ասած։ Հուլիս ամսին Հայկի քրոջից, Աննայից, ես Facebook-ում նամակ ստացա, բարև ձեզ, ես Աննան եմ, Հայկ Թորոյանի քույրը, տեղից սկսվեց ամեն ինչ, հեռախոսը համար էր թողել, որ զանգեմ, զանգեցի, այցելեցի իրենց տուն, վիպակը իրենք համացանցում գտել, կարդացել էին, ու անգամ իրենք էին կասկածանքով լեցված, թե արդյոք այդ պատմությունը ճիշտ է, թե ոչ, դա ինձ համար մի այլ հարցության վրա է, որ ես կարողացել եմ փոխանցել իմ այդ էմոցիաները, իմ այդ ապրումները, որ ամեն մարդ ընդունի դա որպես իրականություն, ինչքան էլ որ այն մտածածին է եղել։ Չգիտեմ, Հայկի տուն մտնելուց հետո շատ բաներ է փոխվել իմ մեջ։ Այդ իդեալականության գաղափարը, որ կերպարը, որ ես ստեղծել եմ, էլ ավելի է իրոք ամրապնդվել։
հիանալի ընտանիք, գիտեք ինչ, իրենց թե սկի մեջ շատ զուսպ, ինչպես որ Հայկն է իր կերպարի մեջ եղել շատ զուսպ, շատ նիսկ մայրը մի անգամ ձեզեց, ես իրվոր տնից դուրս եմ գալիս, փորձում եմ իմ ցավը իմ ներսում պահել, որպեսի ոչ մեկին չպարտադրեմ, բայց ես ճիշտ ասած մի քիչ չէի ուզում համաձայնվել, քանի որ Հայկը զոհվել է ոչ միայն իր ընտանիքի, այլ մեր բոլորի համար, որ դա պետք է միշտ բարձրաձայնվի։ Մենք ունենք նաև այսպիսի մի հատ խնդիր, մի շարք հերոսներ, մեր անմահացած հերոսներից անընդհատ անունները շրջանառվում են, մի շարք հերոսներ, անմահացած մեր հերոսների, ինչ-որ քիչ է շրջանառվում անունները, բայց երբ որ ուսումնասիրում ես, թե կոնկրետ թեկուզ հենց այդ ապրիլյան օրերին ինչ է արել Հայկը, իրոք այն կերպարն է, որը պետք է անընդհատ շրջանառվի ու պետք է օրինակ հանդիսանա, թե մեր սերնդի համար, թե մեր զինվորների համար։ Մի օր թե չլինեմ, ինձ լուսնի մեջ կփնտրես, ես այնտեղ եմ ապրելու։ Հիրավի սիրելիներ, երբ դուրս եմ գալիս, նայում եմ լուսնին, ես արդեն սկսում եմ հիշել Հայկին։ Լուսնի խորհրդանիշը կարծես դարձած լինի Հայկը, որովհետև Արմինեն անմահացրել է նրան լուսնի մեջ, և այսօր ով ծանոթ կլինի լուսնի ասպետը գրքին, կարծում եմ հողոցում քայլելիս, գիշերային աստղերի ներքո, երբ բարձրացնի հայացքը, լուսնի մեջ կփնտրի Հայկին։ Հայկը զինամթերք է հասցնելուց եղել մարտական դիրք, 170 դիրք, ճանապարհին շրջափակման մեջ է հայտնվել և վարորդ եղել է մենակ իր վարորդի հետ, վարորդը ցավոք միանգամից զոհվել է, քանի որ դա թշնամու նշանակետ է եղել է վարորդը, որպեսզի մեքենան կարողանա շրջափակել։ Հայկը բավականին երկար ժամանակ մենակ մարտ է վարել մեքենայից, այնուհետև դուրս գալով ոտքից վիրավոր, և իրոք իմ համար շատ ծանր է պատկերացնել, երբ իր որ մարտական գործողության ընթացքում, երբ որ դու լինում ես կոզինակից ընկերների հետ, մի տեսակ այլ է ոգին, իսկ երբ որ դու միայն եք ես մենամարտում, դու ես քո ոտքերի տակի հող, այսպես ասած, որին դու պետք է պահես, իրոք շատ ծանր է։ Իդեպ լուսնի ասպետը գրքի անգլերեն հրատարակությունը հեղինակը պատրաստում է տպագրության, իսկ գրքի վաճարքից ստացված հասույթը փոխանցվելու է ապրիլյան մարտական գործողությունների մասնակից Հայկ Թորյանի մարտական ընկեր Հրայր Բաղդասարյանին բուժման նպատակով։ Լուսնի ասպետի հաղորդագրությունը գնահատել հայրենիքը, արժևորել հայրենիքը, մեր ներքին արժեհամակարգում ավելի բարձր հորիզոնականի վրա դնել հայրենասիրությունը, և փորձել գնահատել ճիշտ տղամարդկանց, ճիշտ տղաների, որոնք իրոք այսօր սահմանին կանգնած են, որ մենք բոլորս խաղաղ ապրենք։